Ալիևը Մյունխենում պայթեցրեց Նիկոլ Փաշինյանի խաղաղության խաչմերուկի փուչիկը։ Ասուլիսում ինչ հայտարարեց։ Ասաց, որ ինքը չի պատրաստվում իրականացնել այդ Նիկոլի խաղաղության խաչմերուկը, ասեց գնացեք Բայդենից ուզեք ձեր խաչմերուկը, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը անվանեց ֆաշիստներ եւ նացիստներ, գերիների թեման փակված համարեց, այսպես։ Ալիևի այդ կտորը մենք երևի հնարավորություն ունենք լսելու, դիտենք, շարունակենք, այո, ունենք։ Исключение Декларации о независимости Армении из Конституции Армении является единственным оставшимся предусловием для подписания мирного соглашения. И я думаю, что существует большое, так сказать, понимание между руководством Армении и Азербайджана, что должно быть сделано и в какой последовательности. With respect to so-called peace crossroads, Что касается так называемого перекрестка мира, то, как вы знаете, когда президент Трамп вернулся, он запустил ТРИП, поэтому, когда президент Байден вернется, он возобновит ваш перекресток мира. Your peace crossroad. Արեգ ջան, ծաղրում է մարդը Նիկոլ Փաշինյանին, իր խաղաղության խաչմերուկը եւ այլն, բայց գանք սկզբից, մարդը այսինքն Ալիևը, ժողովուրդ ջան, չի խաբել երբևէ հայ ժողովրդին՝ ի տարբերություն Նիկոլ Փաշինյանին։ Մարդ ինչ կա բացայան 21 թվականից, օրինակ, Սահմանադրության հետ կապված, մարդն ասում է՝ ես հանձնարարել եմ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի փոխի Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Սրանք իրանց պատե պատ էին տալիս, չգիտեմ, հելնում էին երկինք, իջնում էին վար, խառակիրի էին անում, թե չէ, տենց բան չկա, հետո եկավ թե ժամանակագրությունը ներկայացնում են, որպեսզի հայ ժողովրդի համար շատ բաներ պարզ լինի, էլի, որովհետև այս ինֆորմացիոն հոսքերի դարաշրջանում սկի մոռանում են, թե երեկ ինչա տեղի ունեցել, էլի։ Հետո այնքան են խաբում, որ արդեն մոռանում ես այն նախորդ խաբածը։ Այո, այո, 21 թվականին անոնսը տվեց, որ հանձնարարել եմ, սա Հայաստանի Սահմանադրությունը պետքա փոխվի, որպեսզի մենք ինչ որ հնարավորություն տեսնենք այդ երկրի հետ խաղաղության պայմանագիր կամ հարաբերությունները նորմալացնենք։ Սրանք ասին, չէ, տենց բան չկա, ինչ եք ասում, հորս արև, մորս արև, ինչ երդում ասես, կերեմ, հա։ Հետո պարզվեց, որ ինչ է ոնց էր ասում, խաչ էր, խաչ էր արել երդում ուտելուց, հա։ Հետո հելավ ասես, հասկանում եք, ժողովուրդ ջան, այս կողմը ցուլ, այն կողմը ցուլ, մենք կարմիր շորերով, էլ չգիտի, որ ցլերը դալտոնիկ են ընդհանրապես, դա մի հարցի մյուս կողմն է, էլի, կարմիր գույնը չեն ճանաչում։ Ինչ անենք, Սահմանադրությունը պետքա փոխենք, բայց ոչ Ադրբեջանի պահանջով։ Այսինքն մարդ այնտեղից ասում է, որ պետքա փոխեք, ինքը ասում է, հա, պետքա փոխենք, բայց ասում է, արեք, ընդունենք, ոնց էր ասում, չէ՞, ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Հիմա ասում է, ոնց էլ փոխենք Սահմանադրությունը, արեք ընդունենք, որ դա Ալիևի պահանջով չի եղել։ Բայց Ալիևը հետևողականորեն կրկնում էր այս թեզը, ըստ էության մեզ, հայ ժողովրդին տեղյակ պահելով, որ ես ձեր այդ ՔՊԱ-ական լիդերին հանձնարարել եմ, որ փոխի, որ ինչ որ թուղթ ստորագրեմ հետը։ Սրանք հիմա կեսա ընդունելով, կիսա չընդունելով հասել են վերջնական փուլին, երբ որ Ալիևը ասում է, լավ, էս մեկն էլ արեք, բայց կարծում եմ սա վերջինը չի, Սահմանադրությունը փոխեք, որ այդ թուղթը ընտրություններից առաջ ես ստորագրեմ, բայց չեն հասցնի փոխեն, էլի, կամ նենց շատ լուրջ խոստում պետքա տա, էդ էլ չի կարող տալ, որովհետև հունիսի 7-ից ինքը իշխանության չի լինելու, որ այդ խոստումը տա։ Հիմա հայտնվել է պատային վիճակում, Ալիևից ինչ որ մի հատ լավ թոթոր բան ա պետք, էլի, ասենք, որ մարդիկ հավատան, որ իրոք խաղաղություն է բերել եւ չտեսնեն, որ շոու խաղաղության հետ գործ ունենք, էն էլ չի ստացվում։ Ալիևն էլ հետևողականորեն իր երկրի շահերը պաշտպանելով ասում է, ախպեր, փոխի այդ Սահմանադրությունը, որովհետեւ այնտեղ հղում կա անկախության հռչակագրին, վերացրեք այդ հղումը, ընդհանրապես ես կարծում եմ, որ այնտեղից է գալիս նաև այն անկախության հռչակագրի խմբագրման մասին խոսակցությունները, չորրորդ հանրապետության մասին խոսակցությունները, Ցեղասպանության թեման փակված Ցեղասպանության թեման, Արցախի թեման փակված համարելը, որովհետև երբ որ ինքը ասում է չորրորդ հանրապետություն, դա նշանակում է ֆորմատ անել ընդհանրապես հայ ազգի գիտակցությունը, պատմական հիշողությունը եւ ստեղծել նոր թամ-թազա Թրկահայաստան։ Արևմտյան Ադրբեջան։ Թրկահայաստան, տենց ասենք, Արևմտյան Ադրբեջան, այնտեղ թուրքերը ասելու են, չգիտեմ, Արևելյան Անատոլիա, սրանք ասելու են Արևմտյան Ադրբեջան, մենք էլ կասենք Թրկահայաստան։ Չորրորդ հանրապետությունը դա Թրկահայաստանի մասին է, հարգելի ժողովուրդ։ Երբ որ դուք գնաք ընտրատեղամաս եւ քվեարկեք ՔՊ-ի օգտին, հիշեք, որ դուք քվեարկում եք Թրկահայաստանի օգտին։ Այլ բան տրամաբանությունը չի հուշում այս պարագայում։ Եվ երրորդ փուչիկը, մենք խոսեցինք փուչիկներ պայթեցնելու մասին, սա սահմանադրության փոխելը ես չեմ համարում փուչիկ պայթեցնել, ինչու, որովհետև ասենք այդ 21 թվից մարդը կրկնում է, էլի։ Հիմա հայ ազգի պրոբլեմն է, որ չի լսում, էլի, Ալիևն ինչ է ասում եւ որոշ մասը հավատում է Նիկոլ Փաշինյանին։ Բայց ամենամեծ փուչիկը պայթեցրեց խաղաղության խաչմերուկով։ Հարց տվողը գիտես ով էր, Արեգնազ։ Չէ, ճիշտն ասել։ Ստյոպա Սաֆարյանը։ Չէ, հա։ Այո, եւ մասնակց, հա, բա։ Ա, դա չգիտեի։ Բա, այս վիդեոյի սկզբից, հա, Ստյոպա Սաֆարյանը սենց հարցեր ա տալիս, էլի, երկար, բարակ, էլի, Ալիևին, որ մեր լիդերը, ասենք, հա, խաղաղության խաչմերուկ բան կառուցող տղա է, ոչ միայն, ասենք, փտած ասֆալտ է անում, այլ նաև խաղաղության, երևի իրենց կառուցած խաղաղության խաչմերուկ, երևի չէ, իրենց կառուցած խաղաղության խաչմերուկը իրենց ասֆալտի նման է։ Այսինքն մի անձրևից հետո հալելույա գնա։ Եվ այդ խաղաղության խաչմերուկին արձագանքելով, ըստ էության Ալիևը պայթեցրեց Նիկոլ Փաշինյանի խաղաղության խաչմերուկն էլ, չգիտեմ, կոմունիկացիոն հաբ դառնալն էլ, մյուս բոլոր այդ հայտարարությունները նշելով, որ գնացեք ձեր խաղաղության խաչմերուկը ուզեք Բայդենից։ Բայդենը մի ոտով այն աշխարհում է, մի ոտով էս աշխարհով, ասում է, երբ որ, ասենք, Բայդենը եկավ իշխանության, իր հետ էլ խաղաղության խաչմերուկ կառուցեք, այսինքն դա երբեք։ Բայց այստեղ շատ կարևոր է հասկանալ, լավ, հիմա սրանք ասում են, Ալիևը ասում է, հիմա թրիպն է, որը ադրբեջանական մամուլում հիմնականում օգտագործվում է, հարգելի ժողովուրդը թող իմանա, Զանգեզուրի միջանցք անունով, որովհետև այնտեղ գործում է միջանցքային տրամաբանություն, ինքը ասում, ախպեր, ես այդ միջանցքը ստացել եմ, թրիպ կոչվածը, հա, որ ես Զանգեզուրի միջանցք եմ ասում։ Ինձ դա է պետք, ինձ քո կոմունիկացիաները, չգիտեմ, մյուս բաները պետք չի, ինչ որ պետք լինի, կգանք հանգիստ կվերցնենք, էլի, հələ որ պետք չի։ Բայց այս թրիպը ես ունեմ ու ընդհանրապես ինձ չի հետաքրքրում մյուս կոմունիկացիաների բացումը։ Ես այդպես եմ հասկանում։ Առավել եւս, որ իրենք շատ մեծ շինարարություն իրականացնում են Սյունիքի հատվածում, հա, երկաթուղի եւ այլն, այսինքն այդ թրիպի տրամաբանության մեջ, իսկ մնացած ուղղություններում ոչ հայկական կողմից, ոչ ադրբեջանական կողմից աշխատանքներ չի տարվում։ Եթե աշխատանքներ տարվեին, ասենք, կվերանորոգեին Ղազախի կողմից երկաթուղին, որը մեզ ավելի հարմար է, ասենք, Շիրակի մարզի կողմից, այնտեղ կոմունիկացիաներ Թուրքիայի հետ, հետո, ասենք, դուրս գային ուղիղ դեպի Ադրբեջան այդ կողմից, բայց որևէ աշխատանք այդ առումով չի տարվում ու Ալիևը ճիշտ է ասում, որ ես իմ թրիպը ստացել եմ, դուք էլ ձեր խաղաղության խաչմերուկով էլ գնացեք, ձեր Բայդենով էլ ինչ ուզում եք արեք։ Այսինքն եւս մեկ անգամ պայթեց Նիկոլ խաղաղասերի փուչիկը։ Այս մարդը չի բերել խաղաղություն, երաշխավորված խաղաղություն չի բերել։ Այս մարդը բերել է կզած խաղաղություն, որ երբ Ալիևը ուզենա տշի էս կողմ, տշի են կողմ։ Այսինքն արձանագրենք, որ Ալիևը շատ ավելի անկեղծ է, ինչպես դու ասացիր, հայ ժողովրդի հետ եւ բացահայտ հայտարարում է, որ իր նպատակը Հայաստանի կապիտուլյացիան է եւ էլ ինչ եւ ինչպես ասացինք, այդ Թրքա-Հայաստանի ստեղծումը, Արևմտյան Ադրբեջանի Հայաստան, Արևմտյան Ադրբեջանի ստեղծումը, որի սերմերը արդեն մենք տեսնում ենք այս վերջերս Ամասիայում, հա, այդ խաղաղության իհարկե չակերտավոր ծիծեռնակը հայտնվեց, հա, այսենց ցմփոր փորիկով մի հատ սենց բաներ ադրբեջանցի էր գնացել, ինչ որ սենց հաթաթա էր տալիս, խորհուրդներ էր տալիս մեր պարեկներին, խեղճ պարեկներն էլ այսպես վզները ծուռ կանգնած լսում էին, հա, ես ուղղակի զարմանում եմ, լավ, որտեղ, ասենք, թասիբ, պատիվ, արժանապատվություն ընդհանրապես չկա, ինչպես կարող ես դու հանդուրժել, էլի, այս ամեն ինչը, մանավանդ պարեկ ես, չգիտեմ, սովորական քաղաքացի էլ չես, էլի, կամ ընդհանրապես իրենք դու պատկերացնում ես արդեն իրենց ինչքան ազատ ու լավ են զգում, էլի, որ սենց ազատ պտտվում են, ինչ որ խրատներ են տալիս, կգնաս սրան ես կհարցնես, նրան են կհարցնես, քո մեծերից բան մեր մասին կհարցնես։ Եթե մարդիկ ԱԱԾ-ի ուղեկցությամբ, պառոք-փառոք, պատիվ տալով շրջում են Հայաստանով ու գալիս են, ասենք, հասնում են Շիրակ, բնականաբար մի հատ էլ կարա մատը թափ տա, մի հատ էլ ականջը քաշի, մի հատ շլոտի տա, ասի լավ պահեք ձեզ։ Իրականում սա մենք ծաղրում ենք, բայց սա ողբերգություն է, որովհետև նայեք, տեսեք, Շիրակը երևի ամենահեռավոր մարզն էր, հա, որը Ադրբեջանից ահագին հեռու էր, չէ՞, աշխարհագրորեն, տարածքային, եւ այնտեղ շատերին թվում էր, որ այստեղ չի հասնելու, հա, այդ ամեն ինչը։ Հիմա ես բազմաթիվ անգամներ ասել եմ, որ Ադրբեջանը երբևէ չի հրաժարվելու 100 հազարավոր ադրբեջանցիներով Հայաստանը բնակեցնելու ծրագրից, քանի դեռ սրանք կան։ Եվ ինքը հետևողականորեն տանում է այդ քաղաքականությունը, Ալիևը բազմաթիվ անգամներ ասել է այդ մասին եւ շարունակում է կրկնել, համեմատում է, ասենք, արցախցիների վերադարձի եւ ադրբեջանցիների բնակության հետ, ասում է, եթե ուզում եք արցախցիները վերադառնան, ուրեմն մենք էլ հնարավորություն պետք է ունենանք Հայաստանում բնակվելու։ Բայց եթե անգամ մենք հրաժարվենք արցախցիների վերադարձի իրավունքից, Ալիևը միևնույն է պնդելու է ադրբեջանցիներով բնակեցնելու ծրագիրը, որ մեծ քաղաքական ծրագիր է, իրենք օգտագործում են դեմոգրաֆիական զենք, գալու են Հայաստան, վերցնելու են անձնագրերը, 100 հազարը, 200 հազարը մի քանի տարի հետո դառնալու է 500-600 հազար, իրենք դառնալու են քաղաքական գործոն, Ադրբեջանը, ադրբեջաներեն կոչվածը դառնալու է երկրորդ պետական լեզու, ունենալու ենք խմբակցություն, եթե Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության, այսինքն Նիկոլի հույսն էլ դա է, որ կգան երևի իրեն կընտրեն այդ ադրբեջանցիները։ Չէ, ժամանակ արդեն իրեն բանի տեղ էլ չեն դնի, իրենք իրենց Մահմեդին կբերեն կընտրեն, էլի։ 500-600 հազար ադրբեջանցին արդեն, որ այդ 10 տարվա կտրվածք եմ ասում, այդքան հեռավոր անցյալ բան չի, ապագա չի։ Եվ այս քո ասած արևմտյան Ադրբեջանը կյանքի է կոչվելու։ Եվ եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ այն մարդիկ, ովքեր ցանկանում են ձայն տալ ՔՊ-ին, քվե տալ ՔՊ-ին, իրենք ձայն են տալիս իրականում Յենի Էրմենիստան, չէ, Յենի Էրմենիստան խմբակցությանը ապագայում ստեղծվող։ Իրենք ձայն են տալիս, որ 100 հազարավոր ադրբեջանցիներ բնակվեն Հայաստանում, արհեստական քաղաքական նպատակներով բնակվեն Հայաստանում եւ թելադրեն իրենց քաղաքական կամքը։ Իրենք թող երկար մտածեն ՔՊ-ին քվեարկելուց առաջ։ Եվ մեկ դիտարկում էստեղ անեմ ու ավարտենք իմ կյանքի փորձից։ Ես ծնունդով Ախալցխայից եմ, չնայած Գյումրիում ապրել եմ եւ այլն, այնտեղ իմ պապական տան թաղամասում, այսինքն այն տունը, որտեղ որ գտնվում է, հայկական թաղամաս էր, Տավառներ կոչվում։ Մցխետի թուրքերի վերադարձի մասին լսած կլինեք, երբ որ Սաակաշվիլի օրոք որոշում կայացվեց, թուրքերն էլ լավ փող էին տալիս, այն ժամանակ 50-60 հազար դոլար։ Ասում էին, փողը վերցրեք, գնացեք, Սաակաշվիլին համաձայնվել է, տները առեք, ապրեք ուրախ, երջանիկ ու բախտավոր։ Մցխեթ է թուրքերը լցվան, սկսում էին վրացի հայրից, հայրը մեծ հաճույքով իրենց տները ծախում էին, վրացիները որոշները, հա, ծափ էին տալիս, որ վերջապես ծախեցին, գնացին, հա։ Ու ստացվեց այնպես, որ թուրքերը լցվեցին, արդեն զգացին, որ պրոբլեմ է ստեղծվում։ Շփումների, սոցիալական հարաբերությունների, կոնֆլիկտներ, քաղաքական ազդեցություն, ու ինչ արեցին վրացիները, հիմա արդեն իրենք արգելում են հայերին, որպեսզի իրենց տները ծախեն։ Արգելելը ո՞րն է, դա բանով չեն արգելում, էլի, համոզում են, ասում են՝ մի ծախեք։ Եթե ծախում եք, անգամ եթե դուք մնացեք, եթե անգամ ծախում եք, ծախեք վրացիներին կամ այլ ազգիների։ Հիմա մենք վրացիները երկար տարիներ պահանջվեց հասկանալու համար, դա միայն Ախալցխայով չի սահմանափակվում։ Խոսքը վերաբերում է Բաթումին, Թբիլիսիին, այդ երթերը, բաները, որ տեղի են ունենում, ազգային ինքնագիտակցության արթնացումը ինչի է տեղի ունեցել, որովհետև հասկացել են, որ Թուրքիան տնտեսական էքսպանսիայի միջոցով լուծում է աշխարհաքաղաքական, քաղաքական խնդիր եւ հարվածում է վրացիների ազգային ինքնությանը, դրա համար տեղի ունեցել այս զարթոնքը։ Մենք տեսել ենք այդ օրինակը։ Հիմա ինչի ենք ուզում մտնել նույն կեղտաջրի մեջ։ Գոնե այս անգամ ուրիշի սխալների վրա մենք Այո, դա դաս քաղենք, ոչ Արեգ թե ջան, մեր դա սեփական ակնհայտ է, սխալների։ հասկանում եք։ Ակնհայտ է, ինչպես ասենք, պայծառ արևածագ, այսինքն չգիտես այս պարզունակ բաներ ինչի ես խոսում, բայց ինձ թվում է, որ պետք է խոսել։